Ռադիո Մարտունին է եթերում։ Երկար դադարից հետո ձեզ կրկին միացել է առցանց առաջին ռադիոն Մարտունիում։ Ողջույն, խոսում է Լիանա Հովանեսյանը։ Չմոռանալով, որ մենք ներկայացնում ենք Մարտունու շրջանի տարբեր գյուղերը, այս եթերը կնվիրենք Լիճկին։ Լիճկ գյուղը շրջանի այլ գյուղերից իր բնակեցման պատմությամբ շատ բանով չի տարբերվում։ Բնակեցվել է 1830-ականներին Ալաշկերտից Գաղթացների կողմից։ Ունեցել է բազում անվանումներ՝ Գել, Գյոլ, Գյոլքեն, Եղեգնագեղ, իսկ 1946-ից կրում է Լիճ Քանունը։ Ինչպես այս շրջանի այլ բնակավայրերում, Լիճկը նույնպես հարուստ է միջնադարյան պատմությամբ։ Դռներ կոչվող բնակատեղում պահպանվել են դամբարանադաշտ և հուշակոթողներ, գյուղում կան նաև Սուրբ Աստվածածին անունը կրող կիսախարխուլ հին սրբատեղիներ։ Դրանցից մեկի խորանի մասից հայտնաբերվել է արամերեն արձանագրությամբ Արտաշիսյան մի սահմանակար։ Հինը խնամելով լիճկեցիները չեն մոռանում կառուցել նաև նորը, ներկայի հիմքերը ապագայում անսասան պահելու համար։ Եվ ահա հոկտեմբերին Լիճկում բացվեց և օծվեց Սուրբ Խաչնորակառույց եկեղեցին։ Եկեղեցու կառուցումը հնարավոր են դարձել գյուղի հարյուրավոր բարերարների շնորհիվ։ Եկեղեցին կառուցված լինելով 7-ից 9-րդ դարի եկեղեցաշինական հորինվածքով, տեղական բազալտով է, կենտրոնագմբեթ ունի 20 մետր բարձրություն։ Եկեղեցու արտաքին շքեղությունը հոգևոր նվիրվածության արհավաչյա լինելով, թող հայոց հինավուրց հավատի, հարատևությունը վկայի։ Այսօր այսքանը, մնացեք Ռադիո Մարտունու հետ։